Ախլամուշաո ֆորմալ քետնեց ձիդան։ Դա ինձ իմաց մշաո դիկիդի։ Քաջուրեբա։ Մշաո բարարի արաֆերի արարի արտա։ Ցածավի դի։ Սնելու իգո բարոգուր։ Միծազի մշաո, սնելի։ Ղանթարշի ձնելիա, չեմ իգո, գաղինուլի միծա արիս, գաղինուլի միծա։ Օրմոսի 50 սանտիմետրի գաղինուլի միծա արիս։ Մագաս, ունդա լոմիտ իմշաո։ Ռո ես գաղինուլի ամոյի։ Ակ երթի ձղե արը, կի արը, որի ձղե, սամի ձղե ունդարը, սապավի, դանթարը։